մենք իրական այդ մտահոգությունը մեր տարածքում ունենք, երևի մենտալիտետի կամ չգիտեմ ինչ խնդիր է, իրական ունենք դեպքեր, որ նույնիսկ ուժողը կամ ուժողի եղբայրը, ովքեր անմիջական ակադեմիկ են լինում իրար դեպքին, հրաժարվում են ցույց տալիս, կամ ցույց են տալիս, արժանապատվությունը։ Այսինքն գործ տալ չեն սիրում, հա, այսպես ասած։ Գործ տալ է, դե գործ տալ չի։ Ինձ թվում է յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պարհարկն է, որպեսզի ծառ ճշմարտացիություն աջակցի հետաքննական և նախաքննական մարմինին։ Այսինքն օրենք էր ընդունվելու, հա, այդ գործ տալու տվողների մասով, որ կան հաղորդում ներկայացնեն, բայց չպատժվեն գործ տվողները։ Բայց անանուն մնանան կանոնը դալիս պատժվում են։ Ընդհանրապես է, եթե իրական օրենսդրությունը նախատեսում է, թե անձը, այսինքն դուժողը հրաժարվում է ցույց տալու կամ ցույց տալիս, դրա համար նախատեսված է իրական պատասխանատվություն։ Բայց ամենը չէ, չամերկայի ծանոթի կիրառում, որ պաշտպանված լինի։ Մենք ունենք բարդ, իհարկե, մենք ունենք անձան, մեր մոդելը թույլատրելի նշված նորմը, և մենք ունեցել ենք իրական գործեր, և կիրառում ենք անձնական միջոց։ Ուստի տեղեկացված չեմ մարդիկ, որ իրան անձը կարող է պաշտպանության կապվել։ Դե կոնկրետ իրական գործերով բացատրում են, եթե մենք ասում ենք, որ անձի ցուցում տալու հետևանքով նրա կյանքին կամ կարող գտնվի սպառնա, մեր իսկ անմիջական նախաձեռնությամբ է կիրառում նշված ինստիտուտը, այսինքն կիրառում ենք պաշտպանական միջոցներ։ Ունենք, ունենք 6-10 մարծանագրված նման դեպքեր, և ունենք ներկայումս նախաքննության փուլում վնասպանության կատարած անձանց կողմից նրանց տվյալ աստին հասնելու կապակցությամբ, և ունենք երկարաձված և կասեցված իրական գործեր։ Իսկ անչափահասների կողմից հանցագործություններ կատարելու։ Ունենք նաև անչափահասների կողմից հանցագործություն կատարելու վերաբերյալ դեպքեր, հիմնականում դրանք գողությունների, հափշտակությունների մասին են խոսքը, և առողջության վնաս պատճառելու դեպքերի մասին են խոսքը։ Շատ են այդ դեպքերը։ Զգալի դեպքեր ունենք, հիմնականում գողությունների մասով, հափշտակությունների մասով։ Շատ չէի ասի, որ շատ են, բայց քիչ է, զգալի քանակի մենք դեպքեր ունենք։ Եվ ասեմ, այդ ուղղությամբ տարվում են համապատասխան բացատրական աշխատանքներ, համապատասխան նաև իմ կողմից ապկեր են կիրառվել, միջնորդագրեր են ուղարկել համապատասխան մարմիններին, որպեսզի տարվեն աշխատանքներ բացառելու այն շապարտների կողմից, որից է հանցագործում կատարելու հանգամանք։ Պարոն Կապրերյան, աստծո ձեր չպետք է, բայց ամեն դեպքում ասում են օդեկանական վիճակի վատացման հետ նմանատիպ դեպքերը, գողությունները, ապտակությունները, ընդհանրապես նույնիսկ տրանսպորտային միջոցներ թալանման դեպքերը, որ շատացել են կապված են նրա դրա հետ, ջերմուկի պես այդ քաղաքում հանգստացող մեկինան են դարը։ Չեմ բացառում, կարող են այլ իհարկե հանցագործվեն այդ օդային հարցարությունների աճը, ես նաև պայմանավորում եմ սոցիալական միջակայքի մասով, բայց այդ դրան բոլորը պայմանավորվել անձանց սոցիալական լավ վիճակով, ես համակարգիչ չեմ։ Նաև կարող այդ վիճակում ինձ նպաստել, որ իսկ հանցագործությունների աճին։ Պարոն Ապրելյան, սխտորն են քանդել տարել մարդկանց, այսինքն վարձակի, ուզում եմ անձը իրադարձ եք կատարվում մի 70 կիլոմ, ասենք իրած սխտորից ձգվելը, այդ նշանակում է, որ իրոք սոցիալական այդ աղկատարձում մարդկանց տրդում է ինչ-որ քայլեր, չեմ արտարացնում։ Մենք նաև ունենք դեպքեր, որ հանցան կատարած անձը սոցիալապես ապահովված վիճակ է, այս դեպքի ինչպես կբացատրվի։ Ունենք նման մի քանի դեպքեր, երբ հանցան կատարած անձի սոցիալական վիճակը ուսումնասիրելու արդյունքում ես գալիս եմ ուզանալ, որ գտնվել է վարվող վիճակ, սոցիալական վիճակը։ Այն որ միանշանակը ասենք, որ հանցագործությունները հիմնականում հափշտակությունները կախված են անձանց սոցիալական վատ պայմաններով, են պայմանավորված, ես չեմ, կարող են նպաստի, բայց որ միանշանակ կապված է դրա հետ, չեմ կարող որ։ Պարոն Կապրելյան, թմրամիջոցների հետ կապված մենք ունենք
հա բենզինիստներ, հա եւ թմրամոլության մի քանի տեսակ, կարծեմ հիմա նոր ինչ որ մեթոդներով, չգիտեմ, լամպուշկա են ասում, չգիտեմ ինչ։ Մենք ունենք այդ կարգի հանցագործությունների աճ թմրամոլության առումով։ Որ մենք ունենք թմրամիջոցների անցած տարվանույն ժամանակակից համար, ունենք թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված աճ անցած տարվանույն ժամանակակից մարտանգրվել է 34 տեղ, այս տարի 41 տեղ։ Դե, այսինքն ունենք աճ 20.6%-ով։ Ունենք խոսքը գնում է թմրամիջոցների ապօրինի շրջանառության տարբեր թմրամիջոցների մասին է խոսքը, բայց ձեր կողմից հնչեցված բենզինի հետ կապված, ասեմ, նախկին տարիներում էր բենզինի եւ այլ նյութերի օգտագործման թմրամիջոց պահպանելու դեպքերը շատ, այս տարի ինչ կան հիշողությունը, չի դավաճանում, մենք ընդամենը ունենք 1 տեղ կոնկրետ բենզինի եւ այլ նյութերի մեթոդը հնացել է 2009-10 թվականներին է շատ, ես այդ ժամանակ քննիչ էի աշխատում, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, այդ թվերի շատ է իրականում, բայց այս տարի մենք ընդամենը ունենք 1 թվականներ, եւ շատ լավ է, որ մենք ունենք կտրուկ նվազում այդ առումով։ Պան Գաբրելյան, եղել է դեպքեր, երբ փորձ է արվել հանցագործությունը թաքցնել, եւ չգիտեմ, այսպես Տատախազությանը հաջողվել է, ասենք, իմանալ եւ ինչ է կարող արել այդ դեպքում։ Ունենք նման դեպքեր, ունենք, որ իրավապահ աշխատակիցների կողմից հանցագործության դեպքի թաքցնելու հանգամանք բարձրացել են։ Մենք ունենք անձի, ովքեր դիմացել են Տատախազություն, հայտնելով, որ դիմել են ոստիկանության աշխատակիցներին կամ իրավապահ կառույց հանցագործության կատարման մասին իրենց կողմից այդ արդյուն կատարելու վերաբերյալ, ու տվյալ իրավապահ աշխատակիցները չեն հաշվարել նման ձեր չունենք։ Ռիսկ չեն անում, այսինքն ռիսկ չեն անում։ Իհարկե, նշված առարկ է քրեորեն բաժելի առարկ է, ես վստահ եմ, որ իրավապահ որևիցե կառույցի աշխատող չի փորձի նման արտակից դրսևորել։